Հոկտեմբերի 1-ից փոքրիկներին բուսիմ նարկընթունողները երեխայի առողջության պետական հավաստագիր այլևս չեն պահանջի։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը հրաման է ստորագրել։ Դրանով պարզեցվում է պետպատվերի շրջանակում երեխաների բուժօգնության տրամադրման գործընթացը։ Փաստացի միայն հայաստանի քաղաքացիություն ունենալը եւ կամ հայաստանի քաղաքացի ծնող ունենալը բավարար է արդեն բուժօգնություն ստանալու համար եւ այդ թղթի անհրաժեշտությունը այլևս չկա։ Երեխայի ծննդի հետ տրվող այս փաստաթուղթը ծնողները երբեմն կորցնում էին հիվանդանոցում փակուղու առաջ կանգնում։ Հիմա նման արհեստական խոչընդոտ այլևս չի լինի։ Կարիք կլինի ներկայացնել միայն երեխայի եւ ծնողներից մեկի կամ օրինական ներկայացուցչի անձը հաստատող փաստաթուղթը։ Խոսքը ծննդականի եւ անձնագրի մասին է։ Սրանով այս ոլորտի բարեփոխումները չեն ավարտվում։ Հաջորդ փուլով մտածում ենք ծնդոկցան հավաստագրերի համար մասին, իսկ ավելի մի քիչ հեռակա, բայց կրկին տեսանելի ապագայում հավանաբար մոտ 1-2 տարվա մեջ նաև ուղեգրերի, թղթային ուղեգրերի շրջանառուցից հանելը կապահովենք։ Այդ դեպքում կարիք կլինի բժշկական հաստատություններ ներկայացնել միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Այս դեպքում արդեն ընդունող բուժիմնարկը պարզապես անձնագրի տվյալները էլեկտրոնային համապատասխան հարթակում կգրանցի ու կտեսնի հիվանդի ուղեգիրը։ Էլեկտրոնային առողջապահության այս պիլոտային ծրագիրը մի քանի բուժհաստատությունում արդեն ներդրվել է։